Բարև ձեզ ընկերներ, ես Նաղաշն եմ, այսօր ձեզ ներկայացնելու եմ Weber KM 762-39 տրամաչափի զենքը։ Զենքը քաղաքացիական զենք է, բայց գրեթե նույնական է զինվորական Kalashnikov-ի AKM տեսակի զենքի հետ, ինքը կլասիկ ոնց որ ավտոմատն է, 1962 թվի արտադրությունը, իրական ոնց որ անցած կյանքում ինքը եղել է մարտական զենք, երբ որ հիմնական ռուսական բանակը համալրում է իր զենքերը, հին զենքերը փոխվում են քաղաքացիականի ու վաճառվում են որպես քաղաքացիական որսորդական զենքեր։ Ուրեմն ինչն է փոխվում, ի տարբերություն մարտական զենքի, այս զենքը կրակում է, չի կրակում կրակահերթով, կրակում է հատ-հատ, եւ ենթադրաբար միջև քաղաքացիական զենքի վերածելը ու վաճառելը մեջի ակոսները հայերեն ասված ծեծվում են, ինքը էլի ավտոմատ լիցքավորման մեխանիզմով է, բայց ի տարբերություն մարտականի կրակահերթով չի կրակում։ Իրական բավականին լավ զենք է ու շատ լավ է պահպանվել, ինքս էլ լավ եմ նայում զենքին, խնամում, չնայած որ շատ-շատ է կրակվել զենքը, հիմա գտնվում է շատ լավ վիճակում։ Զենքի քաշը 3.5 կիլոգրամ է, այս զենքի մարտական տեսակը ինքը համարվում է ոնց որ բոլոր տեսակի զորքերի հիմնական ծառայողական զենք։ Դրա համար շատ կարևոր է այս զենքին տիրապետելը, ունենալը, մարզվելը եւ այլն։ Զենքը գնել եմ պատերազմից հետո, քանի որ միջև զորացրվելը համարվում էինք զինծառայող, զինծառայողի թույլտվությամբ ձեռք եմ բերել զենքը։ Այն ժամանակ 2020 թվականի դեկտեմբեր-հունվարին զենքի արժեքը 250 000 դրամ էր, բայց հիմա մոտավորապես 300-ից 350 000 դրամ է, եթե լավը գտնեք։ Սա զենքի պահեստատուպն է, իր քաղաքացիական ներկա գործող օրենքով քաղաքացիական զենքերի պահեստատուպը պետք է տանի 10 փամփուշտ, իսկ մարտականը 30 է լինում, չնայած շուտով օրենքը կփոխվի ու արդեն 30 փամփուշտանոց պահեստատուպ է կարող ունենալ զենքի հետ։ Զենքի վրա հիմնականում ոչինչ չեմ փոխել, փորձել եմ պահպանել այն իր գործարանային տեսքով, ձևով, քանի որ զենքը հիմնականում ծառայում է մարզվելու համար, չնայած ինքը հնարավորություններ ունի տարբեր տեխնիկական միջոցներով համալրվելու համար, էլի։ Մենակ գոտին եմ փոխել, որը որ շատ իր գործարանայինը շատ անհարմար է։ Այդ օրենքի հետ կապված խոսակցություններ ձելնելով շատ են հարցնում, ինչ զենք կարելի է գնել, ինչ զենք չի կարելի։ Իմ կարծիքով որպես առաջին զենք շատ լավ զենք է ինքը, եթե լավ վիճակում, լավ պահպանված վիճակում գտնեք, իսկ եթե այս տարբերակը չգտնեք, Weber KM-ի տարբերակը չգտնեք, կարող եք սրա Saiga-ի արտադրածը, էլի 762-39 կամ 545-39 տրամաչափի չակերտավոր ասած ավտոմատները վերցրեք, որպես առաջին զենք հրաշալի զենք են, ու հետո արդեն մարզումներից հետո դուք կհասկանաք, ձեզ ավելի շատ դուր է գալիս ավտոմատ տեսակի զենքերը, թե հեռահար զենքերը, ու ըստ այդմ արդեն կկողնորոշվեք։ Զենքի մասին այսքանը, հիմա գնանք տեսնենք ինչ չար բաներ կարանք անենք։ Հիմա գնանք թիրախները կպցնենք, տեսնենք ինչ խումբ գրապարով կուչա կհավաքի իմ զենքը, գնացինք։ Իրականում այնպես չի, որ ինքը լավ խումբ պետք է հավաքի, լավ կուչա հավաքի, որովհետև բավականին օգտագործված զենք է, բայց ամեն դեպքում կարևոր է, էլի, ժամանակ առ ժամանակ 100 մետրի հեռավորությամբ զենքի վիճակը հասկանալը ու ճշգրտելը ըստ շեղումների։ Եկել այս զենքի հետ կապված շատ լեգենդներ կան, զենքը ինչ-որ ցեխի մեջ, ջրի մեջ,
մցնել, հանել, կրակել, բան, այդ անունը չի կարելի անել զենքը, զենքը մաքսիմալ լավ պետքա պահել ու պաշտպանված պետքա պահել։ Մի խոսքով, եթե երբևէ կունենաք այս զենքից, ընդհանրապես ցանկացած տեսակի զենք, այդ լեգենդար ապուշ բաները չի կարելի անել։ Հիմա լիցքը թափենք զենքը, գնանք տեսնենք ոնց են կրակել։ Բավականին լավ ռեզուլտատ է, բավականին երկար չկրակելուց հետո, ոնց վատ չի իրականում, շատ լավ է, հաշվի առնելով իր հաշվացությունը և այլն, զենքի օգտագործմանի ինտենսիվությունը, վատ չի։ Իրանք ավելի չար բաներ անենք։ Հիմա կրակենք, կփորձենք կրակել 300 և 400 մետր զենքի էֆեկտիվ արդյունավետ կրակի հեռավորությունները, տեսնենք ոնց է ստացվում կանգնած և ծնկած դիրքից։ Գնացինք։ Հինգ հատ էլ ծնկած կրակենք կրծքային թիրախի վրա, ալավ սպս են մեկին։ Այսքանը վատ չէր, 5-ից 4 խոցում կրծքային թիրախ, այսքանը երևի, բոլորիդ հորդորում եմ կոչեմանում զինվել, մարզվել, թե որպես ռազմական նշանակության գործիք զենքը, հրաձիկային զենքը, թե որպես սիրողական հոբի, թե նաև ինչու չէ, որսորդական, չնայաց Հայաստանում ակոսափող զենքի որս չկա, առանձնապես շատ կարևոր այս մշակույթը տարածելը, որ Հայաստանում ամեն մի տանը մի զենք լինի, որ մենք բոլորս առնվազն հրաձգային զենքերին լավ տիրապետենք ու կարանք աշխարում լինենք նաև ինչու չէ լավ հրաձիկներ, լավ դիպուկարներ, որպես սպորտաձև տարածենք աշխարում։ Շնորհակալություն ընկերներ ձեր ժամանակի համար, հուսով եմ հետաքրքիր էր հաղորդումը, եթե ձեզ դուր է գալիս թվանք հաղորդաշարը, որը մեծ սիրով նկարում է մեր սիրելի Անդրանը, խնդրում ենք բաժանորդագրվեք մեր Patreon-ին և ամենամսյա ձեր նվիրատվություններով նպաստեք այս հաղորդաշարի զարգացմանը և տարածմանը։